17 տարեկանում արդեն որոշեցի, որ պետք է սկսեմ աշխատել, աշխատեցի որպես դիզայներ եւ հասկացա, որ չէ, պետք է ես ստեղծեմ իմը։ Երբ մարդկային որակը լավն է լինում, աշխատանքի մեջ մենք միասին հասնում ենք ինչ-որ կետի։ Հայտիներից ով էր առաջինը, որն օգտվեց Կոշտոյան Fashion-ի ծառայությունից։ Այդ շատ հավես հարց է, շատ եմ սիրում այդ հարցը։ Ու տարածված իմ բրենդը, միշտ իրեն շնորհակալություն եմ հայտնում, ճիշտ է, ինքը հիմա էլ կլսի, կասի դե վերջացրու, բայց ես դա միշտ ասում եմ, պետք է շատ սիրով և շատ նպատակային գնալ քո երազանքի հետևից։ Ապրում եմ օրով ու դա ինձ արդեն ավելի է դուր գալիս, որովհետև ամեն օրից ուզում եմ հաճույք ստանամ և չմտածեմ հետոյի մասին։